Ողջույն։ Կրթության և գիտության նախարար Ժաննա Անդրեասյանը երեկ գրել էր «Կրթական հաստատությունները կրթության համար են, ով չի հասկացել, կհասկացնենք»։ Ասելիքներն էր, որ ուսումնական հաստատություններում քարոզ ու հակաքարոզ է եղել նախընտրական, դիմել է դատախազություն։ Այսօր պարզվեց, որ տիկին Ժաննան Նիկոլ Փաշինյանին հասկացնելու շատ բան ունի։ Մարդամեկը այսօր Արագածոտնի մարզում էր։ Տեսնում ենք, որ Թալինի շրջակա գյուղերից, Ապարանի շրջակա գյուղերից ուսուցիչներին ցուցակներով նստեցրել են հուսահատության գազերները և բերել Նիկոլի հետ հանդիպման, դասի ժամին։ Ուսուցչուհին ասում է, դասերը կես ժամ կարճ ենք արել, հանուն Փաշինյանի, որ գանք մասնակցենք քարոզարշավին։ Նիկոլն է կոկորտ պատռում, թե կրթությունը պետք է կապ չունենա քաղաքականության հետ եւ այլն։ ՔՊ-ներն ասում են, մենք կապ չունենք դրա հետ։ Չեմ զարմանա, որ ասեն Քոչարյանն է ուսուցիչներին նստեցրել գազերներ տարել ՔՊ-ի քարոզարշավին, որ խախտում ցույց տա։ Էս գլխից Փաշինյանենք ընտրախախտում են անում։ Ընտրախախտումը մենակ այն չէ, որ տեղամասում լույսերը անջատեն ու լցոնում անեն։ Սա էլ է ընտրախախտում։ Գիտեք, 5 տարի առաջ էլի ընտրություն էր, ու նույն Թալին գնացած մարդամեկը, գիտեք ինչ էր ասում։ Այսօր ավելի շատ հնարավորություն կա Արցախի հարցը մեր պատկերացումներով լուծելու։ Իր պատկերացումներով լուծեց, հանձնեց։ Հիմա էլի գնացել է այնտեղ, ու քանի որ գիտեն երեսներին նայող չկա, հիասթափված են, մասովկայի համար հավաքում են ամենախոցելի վարչական ռեսուրսին, ուսուցիչներին, դասյարակներին ու քշում հանդիպման։ 2021 թվականին Թալինում ասում էր. «Չհավատաք, երբ ձեզ կասեն, թե մենք ինչ-որ բան ենք ուզում ինչ-որ մեկին տանք, չենք կարող»։ 2 տարի անց պարզվեց, այլ պայմանավորվածություն ունեն, լավ էլ կարող են ու տվեց։ 2018-ին էլ ասում էր չհավատաք, թե եկել եմ Ղարաբաղ հանձնելու, հանձնեց։ Ու հիմա ասում է չհավատաք, թե 300,000 ադրբեջանցի ենք բերելու ապրեն։ Ոնց չհավատանք։ Ինչ ասել է չհավատաք, 2 տարի հետո արել ես։ 2021 թվականին Թալինում ասում էր պետք է ադրբեջանական զորքերը դուրս բերվեն մեր տարածքից։ Առաջարկել եմ հայելային հետ քաշում Սոտք Խոզնավար հատվածից։ Քանի մետր են հետ քաշվել։ Ոչ մի։ Իսկ քանի կիլոմետր են առաջ եկել։ Երեք թափառախումբը Երևանում Հայաստանի փոքրացված քարտեզներ բաժանում, ով էլ չէր վերցնում, ընդդիմանում էր, հետը վիճում էր։ Քաղաքացին Փաշինյանին ասում է. դուք հանձնել եք Արցախը 5000 տղաների մահվան առաջին պատասխանատուն եք։ Սա կատաղում է, 5000 թիվը որտեղից։ Դուք այդ ստահակների բառապաշարից եք վերցնում, ասում է, ձեզ քիչ է զոհերի թիվը։ Ու շարունակում է, թե այդ զոհողությունների արդյունքում մենք պետություն ու անկախություն ենք ստացել։ Նախ ուզում եմ հարցնել, զոհողությունների, զոհերի արդյունքում ինչ պետություն ենք ստացել։ Այն, որ ըստ քեզ մի հոգուց է կախված ու կարող է էլի սեպտեմբերին պատերազմ տեսնի ու պարտվենք, էտա ձեր թողած պետությունը։ Բայց հիմա եկեք հասկանանք, թե ովքեր են Փաշինյանի ասած ստահակները։ Զոհերի թիվը անընդհատ ՔՊ-ն շահարկում է, չի հրապարակում, բայց երբ խոսում ենք 5000 մեր եղբայրներին զոհելու մասին, ասում են, ինչ եք թիվը շատացնում, ուզում եք շատ զոհվեին, դժգոհեք, որ 5000 չէ։ Գիտեք, անցնող տարիները եկան ցույց տալու, որ զոհերի շատ լինելը Նիկոլին էր ձեռնտու։ Նա հնարավորություն է ունեցել պատերազմ կասեցնելու, չի արել։ Պատերազմի ժամանակ 2 անգամ հնարավորություն է ունեցել կանգնեցնելու, դարձյալ չի արել, ու մենք ամեն րոպե զոհեր ենք ունեցել։ Եթե հնարավորություն է ունեցել դադարեցնելու ու չի արել, ուրեմն ցանկացել է զոհ տալ։ Ու հիմա հրաժարվում է հրապարակել զոհերի անունները։ Ինչու չեն հրապարակում։ Մեկ պարզ պատճառ ենք տեսնում, որովհետև իրենց հրապարակած թիվը ու այն ցինիկ ձևակերպումը +-50 իրական թիվը չէ։ Մեր տղերքին տարել զոհել եք ձեր հրահրած պատերազմում։ Արժանի չեն այ բնական ցանկով հրապարակվելու անունները։ Անուններն եք, չէ, կարդացել, նստեցրել ավտոբուս վայնկոմատի մոտից։ Տարել եք, զոհել եք, բա անունները հրապարակեք, տեսնենք այդ ովքեր նահատակվեցին, որ քեզ չասեն դավաճան։ Բայց մեկի ասում են ամեն օր։ Երեկ էլ մի արժանապատիվ քաղաքացի ասաց ու մոր աչքի առաջ լիքը պարեկներով լցվեցին վրան, ձեռնաշխտաներով տարան։ Հիմա սրիկայությունը ո՞րն է։
Պատերազմի զոհերի թվի մասին վեճը ունի մեկընդմիշտ լուծելու տարբերակ։ Եթե իշխանությունը ճիշտ է, իսկ ընդդիմությունը սխալ, իշխանությունը ընդամենը պետք է հրապարակի զոհվածների ամբողջական, պաշտոնական, անվանական ցուցակը։ Իրենց մոկոնած պատերազմի զոհերը սրանց համար պարզապես թվեր են։ ՔՊԻ-ի համար տակը չկա ճակատագիր։ Թիվը հեշտ է կուլ տալ, թիվը հեշտ է մանիպուլացնել, բայց երբ դու հրապարակում ես անուն, ազգանուն, ծննդյան թիվ, այդ չոր վիճակագրությունը վայրկենապես վերածվում է կենդանի մարդու։ 4000-ը ասելը հեշտ է, բայց 4000 անուն, ազգանուն, ծննդյան թիվ կարդալը ժամեր է տևելու։ 5000 ընտանիք դժբախտացրել է։ Դեմոգրաֆիական մեծ աղետ է կրել մեր պետությունը, դա դեռ զգացնել կտա։ Երբ հրապարակեն ու մարդիկ տեսնեն այդ անվերջանալի ցուցակը, երբ տեսնեն 18, 19, 20 տարեկան տղաների անունների այդ ահռելի շարասյունը, հասարակությունը նորից իր ողջ խորությամբ կզգա աղետի մասշտաբը, թե ինչ եք բերել մեր երկրի ու ժողովրդի գլխին։ Նիկոլայք սա լավ են հասկանում ու վախենում են։ Նրանք թաքցնում են անունները, որովհետև գիտեն այդ անունների տակ թաքնված է իրենց աններելի հանցագործությունը։ Վախենում են, ժողովուրդ ջան, ձեր դատից։ Ամեն օր քարզարշավի ժամանակ բեմ է բարձրանում ու ասում՝ ժողովուրդ, եկել եմ ասելու, որ սիրում եմ ձեզ։ Քո սերը մարդկանց սպանում է, աղքատացնում է, թալանում է, անտուն է թողնում, դարձնում է փախստական, չենք ուզում սիրես։ Երեք դա խոսում էր ինչ-որ եռագլուխ Դևեի մասին։ Երեք հանրահավաքի ժամանակ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչանն էլ պատմում էր մարդակերների մասին, որոնք սիրում են մարդ ուտել։ Նիկոլի սերն էլ է մարդկանց խժռում։ Գիտեք, դևերի մասին շատ ենք կարդացել, հատկապես փոքր ժամանակ հեքիաթներում։ Ինչպես են մարդիկ գնում, ինչ որ առաքելության, դևը ուտում է, հետո հայտնվում է խիզախերոսը եւ հերթով կտրում 3 գլուխները։ Բայց ասեմ ձեզ, չկա մի գիրք, մի հեքիաթ, որտեղ դևը իր 3 գլուխներով հանդերձ ուտի այդքան ճակատագիր, ինչքան Նիկոլ Փաշինյանը։ Ոչ մի դև 5000 մարդ չի կերել։ Հենց դրա համար է, որ երբ ասում են եռագլուխ դևը Էրդողանն է իր բայրակթարներով, Ալիևն է ու Նիկոլը, հնչում է, կարծում եմ, շատ տեղին։ Իզուր ջանք մի թափեք հորինելու, թե սիրում եք երկիրն ու ժողովրդին, երկիր սիրողը այսքան չեր թուլացնի երկիրը, ժողովրդին սիրողը ժողովրդին զոհ չեր տա։ Ինչպես նախագահ Քոչանն է ասում, Նիկոլի սերը մարդակերի սեր է։ Այս ժողովուրդը խանգարում է դրան։ Կարճ ասած, այսօր մի քանի տեղում նկատեցինք Նիկոլ Փաշինյանի պլակատը «Տեր կանգնիր խաղաղությանը» խորագրով։ Շատ խորհրդանշական էին, ավերակ շենքեր, քարուքանդ եղած, ջարդած պատուհաններով, վաղուց բնակելի բնակչի ոտք չտեսած։ Այդ նկարը բոլոր բառերից ավելի լավ է նկարագրում, թե ինչպիսի խաղաղություն է խոստանում Նիկոլ Փաշինյանը։ Ու ասեմ, իր կառավարման 8 տարիներին իր հետևից հենց այդպիսի հետագիծ էլ թողել է։ Ամենուր ավերակներ։ Եթե մնաց, հաջորդ 5 տարին էլ ավելի վատին սպասեք։